Ողջույն, սիրելից ու լեր ասցենդենտի նշանով եւ արևի նշանով լսում եք այդ երկուսը միացնում եւ ձեզ համար պարզելինում տվյալ ամսվա կանխատեսումը, ասենք հունիս ամսվա, որ ես հիմա ձեզ կներկայացնեմ, այսօր մայիսի 19-ն է, ձեզ բացին ընկավ Նեպտունը, այսինքն որոշակի հարցեր կա, որոնք դուք ուզում եք լուծել, ասենք հունիս ամսվա ընթացքում, եւ այդպես որոշակի հարցերի պատասխաններ միգուցե փնտրում եք եւ կգտնեք։ Եվ այսպես, ինչ ունենք հունիս ամսին։ Մերկուրին կփոխի իր նշանը, Մարսը կփոխի իր նշանը, Վեներան եւս նույնիսկ Մերկուրին երկու անգամ է փոխելու իր նշանը։ Այնուհետև մեր ավանդական օրալուսինը Լիալուսին, արևը կփոխի իր նշանը եւ իհարկե շատ կարեւոր իրադարձություն, Սպիտակ լուսինը եւ Սև լուսինը հունիս ամսին կփոխեն իրենց նշանները, երկուսը կփոխեն, կմտնեն օդի նշան, Սպիտակ լուսինը կմտնի երկվորյակի նշան հողի նշանից, իսկ Սև լուսինը նորից հողի նշանից կմտնի օդի նշան, կշրքի նշան, եւ նույն օրը Սատուրնը կդառնա հետընթաց։ Այսպիսի իրադարձություններ են սպասվում, սիրելի ցուլեր, եւ հիմա տեսնենք, փորձենք ավելի հնարավորինս մանրամասնել։ Եվ այսպես, հունիս ամիս մտնում ենք Մարուղ լուսնով, եւ 3-ին, իդեպ ասեմ, ուշադիր եք լինում 31-ին եւ 1-ին, որովհետեւ կոնկրետ դա ձեզ է վերաբերում, ինչ որ կտրուկ այլեր պետք չի անել, իսկ 3-ին հունիսի Մերկուրին դուրս գալով ձեր նշանից կմտնի երկվորյակի նշան, այնտեղ կմնա մինչև հունիսի 17-ը, որտեղ արդեն այդ օրը այդտեղից արդեն ինքը դուրս կգա, կմտնի մեկ այլ նշան։ Ինչևէ, շատ կարևոր է, Մերկուրին ձեր մոլորակը Վեներան է, այդ դեպքում Վեներան եւ Մերկուրին միշտ այսպես ասած հակադրության մեջ են լինում հիմնականում, եւ դուք ուշացում պետք է դարձնեք ձեր ֆինանսական հարցերին, ձեր ինքնագնահատականի թեման կարող է լինել, հանդիպումներ հնարավոր է լինեն, եւ քննարկեք որոշակի այդպես նաեւ բիզնես հարցեր կամ ինչ որ հարաբերություններ փորձեք կարգել, կարգավորել։ Այնուհետեւ 6-ին տեղի կունենա նորալուսինը Հայաստանի ժամանակով 16:37:35, արևելյան լուսինը 17 աշճանում կմիանան նորից ձեր ֆինանսների տանը, միգուցե ոմանք էստեղ նոր բիզնես, նոր հարաբերություններ ստեղծեն, էստեղ նաև գիտեք լեզուներն են, առևտուրն է, որոշակի հնարավոր է, որ դասավանդեք, նման հարցեր կլինեն, կամ սպասարկման ոլորտում, եթե բիզնեսով եք զբաղված, այստեղ որոշակի գործնություն ծավալեք եւ այդ սկիզբը դնեք, շատ հնարավոր է։ 7-ին, 8-ին ուզում զգուշացնել, որ ոչ մի ֆինանսական հարցեր չքննարկեք, պարտք չտաք, չվերցնեք, եւ բանկերի հետ մնում ենք զերծ այդ ժամանակ որևիցե գործողություն անելուց։ Այնուհետեւ 9-ին Մարսը կմտնի ձեր նշան, սիրելի ցուլեր, իր համար իհարկե ծանր է, այդպես բարձր տրամադրությամբ ինքը հայտնվում է հողի նշանում, բայց բոլոր դեպքերում ձեզ կտա այդպես ակտիվություն, կհաղորդի, դուք որոշ գործողություններ կանեք, բայց ուշադիր եք լինում, որտեղ դա եթե հատկապես վատ էներգիան կուտակվի, հնարավոր է կոնֆլիկտներ լինեն, այդպես ուշադիր եղեք։ Եվ 12-ին Սպիտակ լուսինը կամ Սելենան դուրս կգա ձեր նշանից եւ կտեղավորվի ձեր ֆինանսների տանը, միգուցե այստեղ ձեզ կօգնի ֆինանսական հարցերում, միգուցե ձեզ օգնեն, հատկապես եթե կունենա ինքը դրական էներգիան կկուտակի, այդ դեպքում շատ հնարավոր է, որ ձեզ ֆինանսապես օգնեն եւ ձեր ֆինանսական գործերը կարգավորվի, հակառակ դեպքում դուք կարող եք ծախսել պարզապես գումարներ։ Եվ 17-ին Վեներան կմտնի խեցգետնի նշան, եւ նույն օրը Մերկուրին կմտնի խեցգետնի նշան, Վեներան այդտեղ կմնա մինչեւ հուլիսի 11-ը, իսկ Մերկուրին մինչեւ հուլիսի 2-ը։
Եվ այստեղ ձեր հարազատներն են, ձեր բարեկամներն են, ընկերներն են, հավանաբար ինչ-որ խորհրդակցություն, ֆինանսների շուրջ հանդիպում կարող է լինել, ինչ-որ քննարկումներ կարող է լինել նաև արտերկրի հետ կապված, ընտանիքի թեմաների հետ կապված և ձեր բիզնեսի հետ կապված նաև. 21-ին արևը կփոխի նշանը և ինքը ևս կմտնի խեցգետնի նշան, այստեղ ընտանեկան թեման եք փորձի, ինչ-որ միգուցե ընտանեկան հավաքույտներն ավելի շատ լինեն, հանդիպումները կամ շփումները, թեկուզ օնլայն, միգուցե շատ ավելի հաճախակի դառնան։ Այնուհետև 22-ին տեղի կունենա Լիալուսինը ժամը Հայաստանի ժամանակով 5:07:44 վարկյան, արևը և լուսինը կհակադրվեն երկու աստիճանում և այն տեղի կունենա այծեղ ջուրի նշանում։ Դուք էլ եք հողի նշան, պաստորեն Լիալուսինը ևս կատարվում է հողի նշանում և այստեղ ձեր նպատակներն են, եթե արտերկրում ինչ-որ հարցեր կան բարեկամների, հարազատների, աշխատանքի, սովորելու, ամուսնության և այլ նմանատիպ հարցեր կան, այդ դեպքում ձեզ համար մինչև 22-ը պարզ կլինի, թե դուք ինչ գործողություններ եք անելու, ինչ ծրագրեր եք իրականացնելու կամ մեկնելու եք և այլն և այլն։ Հավանաբար, երբ կքննարկեք ձեր ընկերների հարազատների հետ նման թեմաներ, ասացի թե կուզ դա լինի օնլայն և արդեն դուք հնարավոր է, որ որոշում կայացնեք, ուրեմն կապված արտերկրի հետ կամ պարզապես միգուցե գնաք այդպես շրջագայության։ Այնուհետև 29-ին Սև լուսինը կփոխի նշանը, ինքը ևս դուրս գալու հողի նշանից կմտնի օդի նշան և այստեղ ինքը կտեղավորվի 9 ամիս, եթե լուսինը սպիտակ երկվերյակի նշանում մնալու է 7 ամիս, ապա Սև լուսինը կշերքի նշանում մնալու է 9 ամիս։ Եվ գիտեք ինչ սիրելի ցուլեր, դա աստծին ձենտով ցուլերի համար հիմա ասեմ, ուրեմն դա կարող է լինել 6-րդ տունը, այստեղ կարող է վերաբերել ձեր աշխատանքին, որոշակի բացահայտումներ լինի ձեր աշխատավայրում, ոմանց կարող է դա վերաբերել աշխատանքին, ոմանք միգուցե լեկեն աշխատանքը կամ ընդհակառակը ոմանք կարող են առողջանալ, սա ևս ի վերջո ազատվեն այդ բեռից, հիվանդություններից կամ այդպես նաև այլալ խնդիրներ կարող են իրավական թեմաներ լինել և այստեղ դուք այդ ամենից ի վերջո ազատվեք, այս թեմաները կարող են լինել։ Գիտեք ինչ, դուք կարող եք ասենք լինել, այստեղ միանշանակի ձեր հիվանդությունը կհասնի իր պիկին, ասենք երկար ժամանակ չեք զբաղվել ձեր հիվանդությամբ, անտեսել եք, ինչ-որ խնդիր եք ունեցել, հետո արդեն այս 9 ամսվա ընթացքում դուք ուզեք թե չուզեք զբաղվեք դրանով և կարող եք այստեղ արդեն ուրեմն հաջողել, բայց միանշանակ արդեն դուք տարբերակ չունեք, պիտի դրանով զբաղվեք, կամ եթե ասացի ինչ-որ ձեր աշխատավայրում կոլեգաների հետ ունեք խնդիր, իսկ եթե ասենք տեսեք, դա կարող է իհարկե տարբեր լինել, որովհետև եթե օրինակ ասենք ասցենդենտի նշանը ձուկ է, դուք ցուլ եք, այս դեպքում արդեն ուրիշ թեմաներ են, կամ ասենք թե կոս խեցգետին եք, այստեղ կարող է տան թեմաներին վերաբերել, շատ տարբեր կարող է լինել, ես դրա համար եմ նշում, որ ասենք այս պահը հիմնականում վերաբերում է ասցենդենտի նշանով ցուլերին, առաջին հերթին նայում եք ձեր ասցենդենտի նշանը, որովհետև դու կարող եք լինել ցուլ, բայց ասենք ձեր առողջական վիճակին չվերաբերի, ձեր ընտանիքին վերաբերի, ինչ-որ ասենք բաժանվի ընտանիքը կամ ասենք գնա առանձին ապրելու կամ ուղղակի բաժանություն լինի կամ մեկնեք արտերկիր, այսպիսի բաներ կարող են լինել, ասենք նույն ինքը ցուլը, հա, բայց ասցենդենտի նշանը փոխվում է և բնութագիրը փոխվում է, դա մեր առաջին հերթին լսում ենք ասցենդենտի նշանը, կարևորը դա է հետնոր արևի նշանը, սա էլ էսպես և նույն օրը 29-ին Սատուրնը կփոխ կդառնա հետընթաց, ինքը մինչև նոյեմբերի 15-ը լինելու է հետընթաց և դա վերաբերելու է ձեր գաղափարակիցներին, եթե ինչ-որ անհամաձայնություններ են եղել, դուք հիմա կնայեք, կվերլուծեք, միգուցե
հասկանաք հետագա հարաբերությունները ինչպես կլինի։ Ընդհանրապես, այստեղ դուք աշխատելու բավականին գործեր կան և դուք պիտի վերանայեք ձեր հարաբերությունները ձեր գաղափարակիցների հետ, ձեր ընկերների հետ, փորձեք հասկանալ որտեղ է խնդիրը և այդտեղ լուծել ձեր խնդիրը, ճշգրիտ լուծում տալ, որտեղ եթե սխալ լուծում տվեցիք, նորից կանգնելու եք այդ խնդրի առաջ։ Այսպես, այսքանը սիրելի ասցենդենտով ցուլեր, լավ եղեք, կհանդիպենք հաջորդ ամիս առայժմ։